Եկեք անցնենք մեր մտին։ Ուրեմն, ինչպես գիտեք, մենք երեք խոսակցություն ունեցանք հավատքի մասին, թե ինչ է հավատքը եւ մենք ինչ կհասկանանք հավատք ասելով։ Եվ բացադրեցինք, բավական բացադրեցինք, հասանք դերմը, որ կարևոր հարցի մը հասանք, որը պիտի շարունակենք այսօր, որ է երրորդ կետը։ Եվ միայն հիշեցնեմ ձեզի, որ ես երեք հարց ունեցի եւ ասի որ այսօր այդ հարցերում պիտի պատասխանենք։ Նախ, ինչ է այս հավատքը, որուն մասին ասինք, որ եթե հավատք ունենաս, ինչ որ խնդրես, անիկա պիտի դրվի քեզի, սա առաջին հարցն էր։ Հետո ինչպիսին է այս հավատքը, որ անոր հետևանքներն են բրգությունը եւ արտարությունը։ Իսկ երրորդ, ասինք, ինչպիսին է այս հավատքը, որում հետևանքները գլան այս բոլոր առաքինությունները մեր կյանքի մեջ եւ ամենակարևոր հարցը, որ կգարձեմ ձեզի բոլորիդ կհետաքրքրի, թե ինչ է այս հավատքը կամ ինչպիսին պետք է լինի այս հավատքը, որով մենք պիտի կարողանանք հրաշքներ գործել եւ որու մասին, ինչպես գիշեք, երեք գարտացինք Մարգոս Ավետարանի 9-րդ գլխու 20-րդ համարի մեջ, մեր դերը գսե, եթե գրնաս հավատալ, ամեն բան կարելի է անոր, որ կհավատա։ Եվ սիրելիներ, ամեն բան, այսինքն ամեն բան, չեք կնարսել, որ մեկ բան գլա, մեկ բան չլա, ոչ, եթե հավատք ունիս եւ կհավատաս, ամեն բան կարելի է։ Բայց անշուշտ է, դա նաեւ պայմանավորված է, թե այդ ամեն բանը, որ կխնդրես կամ կուզես, դա ինչքանով Աստծո կամքին կհամընկնի։ Այսինքն Աստծո կամքին եւ պատվիրաններուն հակառակ չէ։ Երևաբար նաև ասինք անցյալ անգամ գարտացինք 2-րդ Կորինթացիներու նամակը 13-րդ գլխու 5-րդ համարը եւ ամբրադարձանք կարևոր գետիմը, որ առաքյալը գսե, «Փորձեցեք դուք ձեզ, թե հավատքին մեջնեք, քննեցեք դուք ձեզ, չեք քիներ, դուք ձեզ մե, թե Հիսուս Քրիստոս ձեր մեջն է»։ Եվ երեք ես ձեզի բարդականություն մտրի, եւ ասի որ պիտի քննեք դուք ձեզ։ Բայց չեմ գիտեր, եթե բարդականություն դվի, որ գիշերով բարգելեն առաջ, բահմը դուք ձեզի հետ կետրոնանակ, եւ ստուգեք, թե արդյոք դուք հավատքի մեջ եք կամ ոչ, կամ Քրիստոս ձեզի հետ է կամ ոչ։ Հիմա, եթե քննած եք դուք ձեզի շատ լավ, բայց եթե մորցած եմ ասել, եւ դուք չեք անդրադարձած, որ պետք է քննեք ձեր հավատքը գիշերով, մաքուր խիղճով, այսօր ձեզի այս բարդականությունը կուտամ, եւ հարաճիգային է, որ անգամ եւս մենք ուղիղ եթերով երթանք, պիտի հարցնեմ, թե այդ բարդականությունը կատարեցիք կամ ոչ, բայց անշուշտ է հրավարակավ ինձ պիտի չսեք, արդյունքը ինչ է լավ, արդյունքը ձեզի համար է, գխոստանաք այս գիշեր բոլորդ, նախ կամ բարգիք, քննեք ձեր հավատքը եւ տեսնեք, թե ես ինչքան քրիստոնյա եմ, ես ինչքան հավատք ունիմ, ինչքանով իմ հավատքը գործնական է, գխոստանաք։ Եվ նաև, երբ որ տեսնեք, որ հավատքի մեջ եք, այն ժամանակ պիտի փնտրեք մեկ այլ կարևոր գետ։ Արդյոք Քրիստոս ձեր մեջն է, այս է այն ինչ որ հավատքը պայմանավորված է Քրիստոսի ներկայությամբ մեր մեջ։ Որովհետև երբ որ մենք կհավատանք, ուրեմն Քրիստոս մեր մեջ կփնակի։ Սակայն հավատքը սիրելիներ ավելի ընդարձակ է, ավելի հոգևոր գեղումներ ունի եւ ավելի ճյուղավորումներ ունի յանքի գործնական եւ տեսական յանքի մեջ, ավելին կան հրաշքներու սպասումը։ Բայց մենք ընդհանրապես ինչ կփնտրենք, կփնտրենք, լավ, եթե ես քրիստոնյա եմ, ավետարանը ինձ ասած է, եթե մանանեխի հադիգի չափ հավատք ունիս,
Lernere gernas derapoch. Եվ մենք ընդհանրապես կսպասենք, որ մենք մեր հավատքը գարձելով, որ շատ մեծ հավատք ունենք, որովհետև ամեն մեկը ինքնավստահ է, որ ինքը շատ մեծ հավատք ունի, եւ կգարձե, որ այո, հավանաբար լեռները դեղափոխելու չափ հավատք չունենա, սակայն եթե այս օրերում, օրինակի համար, աղոթե, որ կորոնան հերանա իր մեջ, պետք է Աստված ընտարաչի։ Մենք անցյալ անգամ ասինք, որ Աստված մեզի քնավ եւ երբեք չէ խոստացած հանգստավետ կյանք։ Ընդ հակառակը մեր դերը գսե, որ ցեզի պիտի փորձեն, ցեզի պիտի սպանեն, ցեզի պիտի հալածեն եւ այլն, այնպես որ քրիստոնեությունը կամ Քրիստոս երբեք չէ խոստացած հեզասահ կյանքն է, թե չէ այսօր գտեսնեիք բոլոր աշխարհի մարդիկը քրիստոնյաներ կլան, ոչ այլ նաեւ կան փորձություններ, եւ մենք ասենք անցյալ անգամ, որ փորձություններու մեջ է, որ մենք մեր հավատքը գզորանա, ինչպես որ ոսկին գրագի մեջ տնելով ավելի գփայլի եւ ավելի ոսկի դառնա։ Հետաքրքրական համարը կգարտանք Մատթեոս ավետարանի 17-րդ գլխու 17-րդ համարը։ Ես անցյալ անգամ ասացի, որ թյուրին համարներ գտամ, որովհետեւ այս համարները բահեք։ Այս համարը Մատթեոս 17-17-ը հավատքի մասին նաև գխոսի եւ ինչ գսե։ Գսե ով անհավատ եւ խոդորյալ սերունդ։ Մինչեւ երբ պիտի լամ ցեզի հետ։ Մինչեւ երբ պիտի հան դուր ջեմ ցես։ Մինչեւ երբ պիտի հան դուր ջեմ ցես։ Այսինքն այս հան դուր շավականությունը կապված է մեր հավատքին հետ։ Աշակերտները եւ այդ օրերուն Քրիստոսը շրջապատող մարդիկ այդքան հավատքի կարևորությունը չէին սկար, կամ հավատքը իրենց համար այդքան պայման մեջ էր, որովհետեւ Քրիստոս իրենց հետ էր։ Մենք կսենք, որ հավատք պիտի ունենաս եւ Քրիստոսը քո մեջ պիտի լինի։ Բայց անոնք բախտավոր էին մեկ կողմեն, որ քիչ մը հավատք ունեին եւ Քրիստոսը իրենց մեջ։ Բայց անով հանդերձ, հազիվ թե Քրիստոսը հերանար, արդեն դառնային իրենց մոլորության եւ իրենց անհավատության։ Ճիշտ նույնպես ինչպես մենք այսօր։ Հրաշք մը գարահի մեր գյանքի մեջ, դեսանելի կամ անդեսանելի, կամ ցեզի ուրիշ օրինակ մտամ, որ մեր հայ ժողովուրդը շատ պրոֆեսիոնալ է այս ուղությամբ, վերջերս սկսած են ինչ որ նկարներ տարածել, երկինքի մեջ խաչ երևած է ամբերով, կամ Քրիստոս երևած է, կամ չեմ գիտենք, շատ լավ։ Ենթադրենք, որ այսպես է եւ Աստված քեզի նշան մուգտա, կամ մեզի Աստված նշան մուգտա։ Անիկա քեզի ինչքանով քու հավատքիդ համար կարևոր է։ Դե բարձավես զարմացնելու համար ուրիշին դու այդ նկարը գրկես։ Բայց դու դհավադաս այդ հրաշքը, ենթադրենք, որ իսկական է։ Այդ հրաշքը քո մեջը ինչ կփոխի, ինչ փոխեց քո մեջը։ Քրիստոսը քո մեջը թե քեզի հետ է։ Ոչ, այլ բարձավես սովորություն մի եղած է, որ երբ որ փամը գտեսնենք, երբ որ եկեղեցի գտնանք, մենք top հավատացյալներ ենք, երբ որ գնստինք եւ գրոնական նյութը թեմայով մը գխոսինք, մենք մեկ մույսեն ավելի հավատացյալ է, մեկ մույսեն ավելի կանոնաբաշտ է, օրինաբաշտ է, ավետարանաբաշտ է եւ այլն, բայց երբ որ այդ թեման վերջանա եւ մենք դուրս գանք այնտեղեն, արդեն մենք գտարնանք մեր սովորական յանքին, գարձեք թե փամը եղած չէր եւ գարձեք թե մենք չէինք, որ խոսեինք հավատքի մասին, մենք չէինք, որ խոսեինք Քրիստոսի մասին։ Քրիստոս դեղ ունի եւ այդ դեղը եկեղեցին է, կամ երբեմն երբ որ արիքներ լան մենք իրար հետ խոսինք, այնտեղ միայն է Քրիստոսը, եւ Քրիստոսը իրենց գսե, որ մինչեւ երբ ձեր պիտի հանդուժեմ ձեր այս անդարբերությունը։
Եվ գուզեմ բախմը անցյալները գուզեի աղոտքի մասին պամը ասեմ, բայց մորձա այդ կերի և գարևոր գետ մնե, քանի որ այսօր նաև իմ միտքը սեգա, գուզեմ հիշեցեմ։ Աղոտող մարդը ով է։ Աղոտող մարդը ոչ թե միայն, ոչ թե այն մարդն է, որ միայն եկեղեցի էր դա և եկեղեցի մեջ գաղութ է։ Եթե դունք ու աղոտքը միայն եկեղեցվո մեջ սահմանապակված է, ուրեմն դուն գեղձավոր ես, դուն պարիսեցի ես, քանի որ դուն եկեղեցի գերտաս միայն որպեսի աղոտ ես և այնդեղ որպեսի ուրիշները դեսնենք ու աղոտք։ Հավատացյալ մարդը, անգեղծ մարդը այն մարդն է, որ ինքը միշտական աղոտքի բահի մեջ, լա եկեղեցվո մեջ, լա դունի մեջ, լա ինքնաշարժի մեջ, ուր որ լա միշտական աղոտքի մեջ է։ Չէ, գարձեմ, թե ես այս գեդեսի, բայց ես գարձեի, որ չեմ ասաց։ Լավ, հետևաբար, ինչքան հավատք, ինչ չափի հավատք պիտի ունենանք, որ մեզ, որպեսի մենք կարողանանք հրաշքներ կատարել, և հրաշքներ կատարել ոչ թե միայն մեր անձերում, հրաշքներ կատարել նաև ուրիշներուն կյանքի մեջ։ Եվ հետաքրքրական է, որ քիչ առաջվա մեջ բերած համարս Մաթյոս 17-20-ի մեջ, շատ հետաքրքրական է, որ մեր Տերը մեզի պամմը կխոստանա և մեզի կհայտնաբերե քաղդնիքը, որպեսի մենք կարողանանք որպես քրիստոնյաներ հրաշքներ գործել։ Եվ այդ հրաշքները ոչ թե սովորական հրաշքներ, այլ նույնիսկ քերպնական հրաշքներ, օրինակի համար Մատթեոսի մեջ 17-ի մեջ գսե, եթե մանանեխի հադիկի չապ հավատք ունենակ, ինչ որ խնդրեք բիդի դրվի ձեզի և բիդի եսեք այս լերանը, որ դեղապոխվե ել ձովի ինգիր և ինքը ձեզ բիդի հնազանդի։ Հետևաբար, այս հավատքը ինչպես կրնանք ունենալ, այս մանանեխի հավատքի հադիգի չապ մենք հավատք ունինք կամ չունինք։ Սա է հետաքրքրականը և ես այսօր գուզեմ այս մանանեխի հադիգի մասին խոսիլ և դեսնել թե այս մանանեխի հադիգի չապ մենք հավատք ունինք կամ հավատք չունինք։ Ինչու Քրիստոս գսե մանանեխի հադիգը։ Մանանեխի հադիգը շատ փոքր հադիգ մնե, շատ փոքր հունդ մնե, որ գցանվի։ Երբ որ գցանվի, անիգա չի մնար որպես հունդ, անիգա գմեծնա, կբարձրանա և այնքան գմեծնա, որ գսե նույնիսկ երկնքի թռչունները գուկան և անոր ջյուղերու վրա գնստի։ Հետևաբար, մենք ինչու համար գարնենք միայն մանանեխի հադիգը և չենք տեսներ մանանեխի հադիգեն վերջ։ Մենք որպես քրիստոնյաներ, ասեմ ցեզի, մի զարմանաք, որպես քրիստոնյաներ, եւ որ մենք կմգրդվինք, եւ որ մենք քրիստոնյական ընտանիքի մեջ կծնինք, արդեն այդ մանանեխի հադիգը թրված է մեր մեջ։ Որովհետեւ մենք կհավատանք, որ մգրդությամբ մենք կստանանք Սուրբ Հոգին, եւ այդ Սուրբ Հոգին գցանե մեր մեջ այդ մանանեխի հադիգի չափ եղած հավատքը։ Լավ, եւ հարցումը այստեղ, հավա եթե մենք ունինք այդ մանանեխի հադիգը, եւ եթե մենք գհավադանք եւ մեր դերը ըսած է, որ եթե մանանեխի հադիգի չափ հավատք ունենակ, լերներ պիտի դեղապողեք, հավա մենք ինչու չենք կնար պամը փոխել, որովհետեւ այդ մանանեխի հադիգը մեր սրդին մեջ, մեր հոգի մեջ մնացած է մանանեխի հադիգի չափ։ Մենք այդ մանանեխի հադիգին հոգ չենք տարած, չենք մեծուցած, խնամ չենք տարած, չենք աջեցուցած, մնացած է միայն այդ կան մանանեխի հադիգը և անոր համար է, որ մենք ոչ մեկ հրաշք չենք կրնար կատարել։ Այդ մանանեխի հադիգը պետք է մեծցնենք, մեր հավատքը պետք է մեծցնենք։ Եվ անոր համար է, որ ես կարևոր մեջբերումը երկրորդ Կորինթացիներու նամակի 13-րդ գլուխը, որ առաքյալը գսե քննեցեք դուք ձեզ, քննեցեք ձեր անձերը, թե հավատքի մեջ եք,
Այսին ես ինչ պիտի քննեմ։ Պիտի քննեմ, որ այդ մանանեխի հադիգը դեր իմ մեջ կա, այդ մանանեխի հադիգը ինչքան ես աջեցուցած եմ, ինչքան մեծացած եմ, թե մնացած է նույնը, կամ թե այդ հադիգն ալ մեռած է եւ այլևս ոչ մեկ հավատ չի մնացած։ Ուրեմն թող հստակ լա մանանեխի հադիգի չափ, եթե ունենանք, գմեցնենք, գաջեցնենք եւ այն ժամանակ է, որ մենք կսկսենք հրաշքներ գործել։ Եվ ինչպես որ քիչ առաջ անդրադարձա, ասենք որ մենք բոլորս կհպարտանանք մեր հավատքով եւ մենք շատ հաջող, եթե հարցվենք դուն հավատացյալ ես, այո հավատացյալ եմ, դուն Աստծո հավատաց, այո դուն պատվիրանները կբահես, այո, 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 եւ իսկապես որ կան մարդիկ, որոնք ցեվագերբականորեն այդ բոլորը կբահեն, ինչպես դբիրները եւ պարիսեցիները, իրենք բոլոր պատվիրանները գիտեին, բոլորը անկիր գիտեին եւ ոչ թե միայն հատկան ցեզի, նաեւ եթե մորցած չեմ անցել անգամսի ցեզի, որ այդ պատվիրանները իրենց գլուխին շուրջ կպատեին, որպեսզի միշտ իրենց աչքին առջև լա, եւ որ Սաղմոսը գսե, որ քու պատվիրանները միշտ իմ աչքիս առջևն են, իրենք անիգա Փարացի իմաստով գարնեին եւ իրենց աչքերու արչեւ գտնեին, իրենց գլուխի շուրջ մինչեւ այսօր այդ հրեա օրթոդոքսները։ Սակայն մենք պիտի գիտնանք, որ մեր հավատքը, եթե աջած չէ, եթե մեծած չէ մեր մեջ, ուրեմն անիգա մնացած է միայն ցեվագերբական իր վիճակին մեջ, խորքերը չի անցած։ Եվ շատ մարդիկ կան այսպես, ոչ թե սովորական մենք միայն մարդոց համար կսենք, աշխարհականներու համար, այլ ես նաև ասեմ մենք մեր հոգևորականներու մասին։ Այսօր հոգևորականները շատ ավելի հերույ են Աստծո մեջ, քան ժողովուրդը։ Եվ ավետարանը գսե, անոր ունի իր մեն ավելին պիտի պահանջի, և անոր չունի իր ունեցածն ալ պիտի առնվի։ Եվ այս խոսքերս հաստատող սիրեիներ, գտնենք մեկ գեղեցիկ խոսքը, դարձյալ Մատթեոս ավետարանի 7-րդ գլխու 21-րդ համարի մեջն է, ուր գսե, ոչ թե ով որ ինձի դեր, դեր գսե պիտի մտնե երկնքի տակավորությունը, հավա ան, որ գործադրե իմ երկնավոր հորս կանք։ Եվ սա հիմնական գետն է մեր եւ գարկմը հարանվանություններու մեջ։ Օրինակի համար բողոքական եկեղեցին գհավադա բրգության մեկ ագնտարտի մեջ, այսինքն միայն գսե հավադա, որ Հիսուս Քրիստոս Աստծո որդին է եւ պիտի բրգվիս, չես կրնա բրգվի, եւ այստեղ գսե ոչ թե ով որ ինձի դեր, դեր, դեր գսե, ոչ թե միայն ով որ Քրիստոսը գտավանի եւ իրեն դեր գոչե, անիգա բրգված է, ոչ, այլ այդ դեր, դեր ասելու ողքին նաեւ դու պիտի գադարես եւ կործադրես երկնավոր օր կամքը։ Եվ կամքը ինչ է, կամքը, որ դու հավատքը քու գյանքի մեջ ամբողջականորեն ապրիս, թե իր ներքին իմաստով եւ թե իր արդակին իմաստով, թե քու կործերով երեքեր, եթե չեմ սխալիր, Քևորքը կհարցներ եւ գսեր, որ հավատքը առանց կործի մեռածը ո՞ր մեկն է, ո՞ր մեկն են կործերը, որ մի հավացուցեն մեր հավատքը, մեր բարի գենցաղը, մեր սերը, մեր խոնարհությունը, մեր ազնվությունը, ասոն բոլորը արդակին երևույթներ են, որոնք գաբացուցեն կամ գխոսին մեր քրիստոնեության մասին։ Գսե մարդիկ ցերգյան գթողեսնեն եւ գիտնան, որ դու քրիստոնյա եք, եւ ցեզի հարցնեն ցեր հույսի մասին, որ ինչու ատկան ուրախ եք, որովհետեւ մենք Սուրբ Հոգիի բդուղներ ունենք։ Եվ այս խոնարհությունը, սիրելիներ, ամենե կարևոր գետն է ովևէ մեկ քրիստոնյայի յանքի մեջ։ Այն մարդը, որ խոնարհ չէ, այսինքն հբարդ է,
ampardavane ait martı çigirna kristoni alla. Ov guzet oğla. Aşharaganla, hokevoraganla, ov guzet oğla. Մենք հոգևորականներ գիտանչնանք, բարձրաստիճանի գեղեցականներ գիտանչնանք, որոնք արև գուդակ չեն պատասխաներ, անոնք հպարտության մեջ են, բայց նաև բարձրաստիճան հոգևորականներ, երբ որ իրենց հետ կնստինք և գխոսինք, կարծես թե բարձ հավատացյալ մնե, որ քեզի հետ կգիսե հավատքը, քեզի հետ կգիսե քու միտքերը և այլն և այլն։ Հետևաբար ոչ թե ով որ ինձի դեր գսե, մենք այսօր շատեր մեզ մե շատ կբարձրացան են տիրոջ անունը այս կորոնային պատճառով։ Մարդիկ սկսած են հիշել դերը և գուզեն դերը օգնության հասնի և անոր համար ամեն օր, ամեն վարգյան կպնդրեն դերը և գուզեն, որ դերը իրենց օգնության հասնի։ Եվ վերջին Թատաստանի օրվա մասին ալ մեր դերը մեզի քերեցիկ խոսք մգսե և քերեցիկ օրինակ մգուտա։ Դեսեք, մեր դերը ավետարանի մեջ ամեն ինչ մեզի ըսված է։ Այսինքն, վաղը արդարանալու դեղ մենք չունինք Աստծո Թատաստանին արջը։ Գսե վերջին օրը, այսինքն այդ օրը, այսինքն վերջին օրը, շատեր են, որ պիտի սեն ընձի դեր, միտե չմարկարեացանք քու անունովդ, թե վեր չհանեցինք քու անունովդ, և շատ հրաշքներ չքործեցինք քու անունովդ, այն ադեմ պիտի հայտարարեմ անոնց, ես բնավ չէի ճանչնարցես, հերացեք ինձ մե, թուք, որ անօրենություն կգործեք։ Եվ այս համարին մեջ մենք, այս համարին առջև մենք պետք է շատ երկար գնանք սիրելիներ, որովհետև այստեղ սարսափելի համար մնե և գցուցափերե մեզի, թե ինչպիսին պետք է ելնանք, ինչպիսի քրիստոնյաներ պետք է ելնանք, ինչպիսի հավատք պետք է ունենանք։ Դեսեք, կատամ անգամ ևս և մաս արմաս այսպես շատ հագիր ձևով արնեմ, գսե շատեր այն օրը վիդիկան և ինձի սին դսեն դեր, չմարկարեացանք կու անունովդ։ Գիտեք ինչ կնշանակե մարկարեանալ իր անունով, այսին ենթական մարկարեության շնոր ունի, որ գմարկարյանը վաղվա մասին, գմարկարյանը աբակայի մասին և այլը, մարկարե է մարդը, մարկարեության շնոր դրված է իրեն։ Իսկ մույսը բիդիս է, տևեր չհանեցինք կու անունովդ։ Գիտեք ինչ կնշանակե տևեր հանել։ Այսօր աշխարի մեջ եղած եկեղեցականներեն, հոգևորականներեն մի քանիսն են միայն, որ այդ շնորը ունին տևեր հանելու։ Հետևաբար այնպիսիներ ալ պիտի լան, որոնք տևեր հանած են մարդոց մեջ են Քրիստոսի անունով։ Եվ գսե ուրիշներ ալ պիտի ասեն, շատ հրաշքներ չկործեցինք քու անունովդ, հրաշքներ, ինչ հրաշքներ։ Գրնալ ալ այս մարդիկը բժշկություններ հրած են, անտամալույց կալեցուցած են, չեմ գիտեր գույրին կամ գաղին դեսություն դված են, կալել դված են իվ այլն, բայց այս փորը ընելով հանդերց գնշանակե, որ իրենք մանանեխի հադիգեն ավելի ունեին, այսին իրենց հավատքը ավելի մեծ էր, քան մանանեխի հադիգը, և աբացույցը, որ իրենք գրցան մարգարեություն ունել, գրցան հրաշքներ կործել, հավա ինչն էր իրենց խնդիրը, գիտեք, իրենք մեկ խնդիր ունեին, և անոր համար է, որ դերը իրենց գսե, որ հերացեք քովես, դուք ձեզ բնավ չէի ճանչնար։ Հակառակ որ դուք իմ անունովս հրաշքներ կգործեիք, մարգարեություններ գնեիք, բայց ես ձեզ չէի ճանչնար։ Ինչու, որովհետև դուք անօրենություն կգործեիք, անօրենություն կգործեիք։ Եվ հետևաբար այդ կնշանակե, որ այն մարդը, որ այնքան իր մեջ հավատքը մեծ է, այնքան այդ մանանեխի հադիգը մեծած է,
որ ինքը սկսած է հրաշքներ կործել։ Բայց այդ մարդը նույնիսկ գրնա անօրենություն կործել։ Այնպես չէ, որ սիրեներ հավատացյալ մարդը, Քրիստոսի նվիրված մարդը, չի գրնա մեղքեր կործել։ Գրնա նաև մեղքեր կործել։ Գրնա փորձության մեջ ինալ։ Եվ այս փորձությունը, որում մասին գխոսի մեր դերը, գսե դուք անօրենություն գործեիք։ Հետևաբար, հրաշքներ գործելը երբեք չափանիշ չէ։ Լավ, ուրեմն, ի՞նչն է հիմնական հավատքը, որը գպնդրե մեր դերը։ Եթե մենք հասանք հրաշագործության և դարավին անօրենություն գործենք, ուրեմն, փամը գա, որ բացակա է։ Հետևաբար, սա մեզ գարաշնորթե դեպի չորրորդ կետը, որ հավատքը լոկ, ինչպես ասեմ ձեզի, ավանդությունը չէ, կամ գրոնը չէ, կամ ասկությունը չէ, կամ անունը չէ, հավա ինչ է հավատքը, հավատքը գյանք է։ Հավատքը գյանք է։ Եվ ինչ կնշանակե այդ հավատքը, որ դու ունիս, որ մով դու նույնիսկ կգրնաս հրաշքներ կործել, այդ հավատքը քո գյանքիդ մեջ պիտի դարբանես։ Գրնա լալ, որ դու հավատք ունիս հրաշք կործես, ամեն մարդ պիտի ասի՝ «Վաո, իսկապես որ այս մարդը ինչքան հավատք ունի, որ հրաշքներ կործե»։ Բայց իր մեկ խնդիրը այն է, որ այդ հավատքը իր գյանքի մեջ գյանքի չէ գոչած։ Հավատքը չէ ապրած իր էության մեջ։ Հավատքը գյանք մնե, որ մենք պետք է ապրինք, որպեսի անոր բդուղները տեսնենք, և ոչ թե միայն մենք տեսնենք, այլ նաև մարդիկ տեսնեն այդ բդուղները մեր մեջ, և այդ մասին մեր Տերը Քրիստոս 7-րդ գլխու Մատթեոս Ավետարանի 16-րդ համարի մեջ տեսեք ինչ գսե։ Գսե իրենց բդուղեն դիճանչնակ սանոնք, որու թե փարիներուն, արտարներուն և թե մեղավորներուն, ամեն մարդու դու կգրնաք իր բդուղեն ճանչնակ։ Լավ, ինչպես դեր, ինչպես ճանչնանք, մեզի ավելի կբարձապանե, ասելով միտե բուշերեն գկաղեն խաղող։ Լսած եք, որ մեկը բուշեն խաղող գկաղե։ Ոչ, կամ գսե դադասկեն դուզ։ Ոչ, այնպես, այսպես ամեն բարի ձար լավ բդուղ կբերե, և վատ ձար չար բդուղ կբերե։ Բարի ձարը չի գրնար չար բդուղ բերել, և ոչ ալ չար ձարը գրնա բարի բդուղ բերել։ Ամեն ձար, որ բդուղ չի բերեր, կգդրվի և գնետվի գրագին մեջ։ Հետևաբար, այս համարներում մեջ մեր դերը մեր ճամփան գթյուրացնե, որպեսի մենք գիտնանք, երբ որ Բողոս Արաքյալը ասե մեզի՝ «Քննեցեք ձեր անձերը, միտե դուք հավատքի մեջ եք, միտե Քրիստոս ձեր մեջն է», այստեղ Քրիստոսը մեզի ավելի թյուրին ու գտանոր պատասխանելու, գսե «Նայեցեք բդուղները»։ Մի նայեք միայն մարդոց բդուղները, բայց նախ ես նայեմ իմ բդուղներս, ես ինչ բդուղ գտամ։ Բարի բդուղ գտամ, կամ չար բդուղ գտամ։ Անգախ անգե, թե ինչքան հավատք ունի, անգախ անգե, թե ես հրաշքներիս կգործեմ, բայց այդքան բավարար չէ, իմ մեջս պիտի հայտնվին բդուղները, և ես բդուղներ պիտի դամ, եթե բարի եմ, բարի բդուղներ պիտի դամ, եթե չար եմ, չար բդուղ պիտի դամ, նույնիսկ եթե հրաշագործ լամ, նույնիսկ եթե հոգևորական լամ, նույնիսկ եթե ինչ ալ լամ, իմ բդուղներս պիտի ավացուցեն իմ հավատքիս չափանիշ։ Հովանես Արաքյալը իր առաջին նամակի
Yegrort kırhu, yerort, yev çorort hamanerum meç desek inç kedakir kregan pamuriz. Gıse yete bahek anor bat viranı, asof gikitnank te gı cançnank zan. Laf. O vor gıse te gı cançnam zan. Pay çi bahir anor bat viranları sıdahose yev irmeç ճշմարտություն չկա։ Եվ այս խոսքը ես կգարձեմ մեզ մեզ շատ շատերուն մասին։ Եթե չսեմ, մեր քրիստոնյա ժողովրդի կոնե 60-70-80% մասին։ Մենք չենք պահեր պատվիրանները, բայց կսենք մենք դերը կճանչնանք։ Մենք Աստված կճանչնանք։ Մենք Քրիստոս կճանչնանք։ Եղբայր, ինչպես կրնաս ճանչնալ զինք, եթե նախ չես ճանչացած իր պատվիրանները, չես ճանչացած իր ավետարանի մեջ քրված յուրաքանչյուր մեկ հրամանը, թե դու ինչպես պիտի ապրես, որպեսի քրիստոնյա ես։ Եվ ան որ գսե ես ճանչնամ զայն, բայց չի բահեր իր պատվիրանը, նա սդախոս է։ Ես սա ոչ թե միայն քրիստոնյայի մասին է, մասնավորապես քրիստոնյայի մասին է, բայց նաև կան գարգմը ոչ քրիստոնյաներ, որոնք կսեն, որ մենք կճանչնանք Քրիստոսը, օրինակի համար իսլամները կսեն, մենք կճանչնանք Քրիստոսը, բայց ճանչնալը Քրիստոսը չափանիշը չէ, այլ Քրիստոսի պատվիրանները գադարելն է չափանիշը։ Եթե դուն կճանչնաս ինք, բայց իր խոսքերուն և իր պատվիրաններուն դեղյակ չես, անիկա ոչ մեկ օգուտ չունի։ Եվ նույնիսկ եթե դեղյակ ես իր պատվիրաններուն, բայց այդ պատվիրանները, այդ խոսքերը չես կործադրել քո կյանքի մեջ, այդ կնշանակե, որ դու սդախոս ես։ Եվ ինչքան մարդիկ մենք այսօր այսպես կճանչնանք։ Այսօր մեզ մեզ շատերուն համար քրիստոնեությունը կամ հավատքը եղած է ձիսագադարություն, ձիսագադարություն, այսինքն ցևական հավատք եղած է։ Գմգրդվիս, այո, եկեղեցի գերտաս, այո, գահավորդվիս, այո, ուրիշ, ուրիշ ինչ կնես։ Աս է, ոչ մի են ասիկա չէ, այստեղ է, այն ինչ որ գբարդատրվի, կամ որբես քրիստոնյաներ բարդատրված են գիտնալու, այս քիրքն է, որում մեջ դրված են ավետարանները, որում մեջ գրված են պատվիրանները, և մենք բարդինք այս պատվիրանները բահել։ Մի քանի համարներ նաև գարտանք, և որ մեզ հետ անցնենք ձեր հարցումներում։ Ամենը կարևոր գետը, որ անցյալ անգամ ես չանդրադարձա, հավատքը հույսն է անտեսանելի ճշմարտություններում։ Հավատքը ինչ է, դու կհավատաս։ Ինչի կհավատաս, կհավատաս և հույս ունիս անտեսանելիին։ Այս է հավատքի թարգմանությունը։ Լավ, դու ինչպես կգնաս հավատալ բանի, որ չես տեսնել, ինչպես կգնաս հավատալ, և կգարտանք այս մասին Եբրայցիներու նամակի 11-րդ գլխու առաջին համարը, առաքյալ ինչ կսե։ Իսկ հավատքը հուսացված բաներուն խարիսխն է։ Հուսացված բաներուն, ինչ են մեր հուսացված բաները, մենք որպես քրիստոնյաներ ինչի կհուսանք, անցյալականսի, հավիտենականության, գուհուսանք երկնքի արքայության։ Ուրեմն այդ հույսերուն խարիսխն է, այսի խարսխված է կումեջըտ, այնքան հավատքը, որ դու այդ հույսերը խարսխված են նաև կումեջըտ, և անտեսանելի բաներուն ապացույցը, որովհետև անով նախկինները ընդունեցին բարի վկայությունը։ Եվ այդ նախկինները ովքեր են, և այստեղ հարց մը գծակի, և շատ հաջող մեզի այս հարցը գուղենսելով։ Լավ,
Աշ Քրիստոսեն արաջ աբրող մարդկությունը, որոնք Քրիստոսի մասին լսած չէին եւ մեռան, անոնք ուր պիտի երթան, իրենց ճակատագիրը ինչ են, դրախտն են կամ դժոխքն են։ Բայց ավելի մոտեցնեմ, եկեք խոսենք հրեաներու մասին։ Հրեաներու մեծ մասը չընդունեց Քրիստոսը, անոնք ուր պիտի երթան, անոնք Քրիստոսը դեսան։ Բայց հագարականոր իրենք չուբահեցին Քրիստոսի կամ չընդունեցին Քրիստոսը եւ խաչեցին զինք, անոնք դժոխք պիտի երթան։ Լավ, բայց գային նաեւ հրեաներ, որոնք Մովսեսի օրեն մինչև Քրիստոսի օրերը ապրեցան այդ իրենց Մեսսիայի հույսով, այսինքն հավատացին Մեսսիային, նախքան Մեսսիան գալը արդեն։ Լավ, բիլիսեք, ինչպես ճանչեցան Մեսսիան, ճանչեցան Մեսսիան հին գդագարանի մեջ եւ իրենք գաբրեին այդ Մեսսիային հույսով, Մեսսիան դեսնելու հույսով, եւ այդ հույսն է, որ այստեղ գսե Արաքյան, ինչպես որ ճանաչ կարդացի, որովհետեւ անով այդ հույսով նախկինները, նախնիկները ընդունեցին բարի վկայություն։ Եվ այնպիսին էր, որոնք չհասան մինչև Քրիստոսը, որպեսի վայելեն Մեսսիան և բրգվին, անոնք արդեն իրենց հավատքով բրգվեցան։ Եվ անոր համար մենք կհավատանք, որ Քրիստոսը իր թաղման օրը, ուրեմն մինչև հարություն, գսե դժոխք իջավ և հոգիները ազատեց։ Որ հոգիները ազատեց, ազատեց այն հոգիները, որոնք ապրեցան Մովսեսի օրեն իր հույսով մինչև իր կար։ Եվ հարցը թե հավա անգե առաջ, Մովսեսեն առաջ, կամ ենթադրենք բացի հրեաները, որովհետև այդ կան մարդկություն կան, միլիարդ, չեմ գիտեր քանի միլիոն է կամ 2 միլիարդ, 5 միլիարդ, ինչ կա մարդկություն կար, այն ժամանակ անոնք, որոնք չգարտացին հին գդագարանը, անոնք, որոնք չլսեցին Մեսսիայի մասին, անոնք ամեն մեկը պիտի թաղվի ըստ իր խիղճին եւ իր գործին։ Բայց մենք այնտեղ չենք գնար հասնել ասելու համար, թե անոնք դրախտ պիտի երթան կամ դժոխք պիտի երթան։ Ճիշտ միևնույնն է, այսօր իրենց բարական, ինչպես մույս ասկերը կամ մույս կրոնները, որոնք հագարակ, որ այսօր բոլոր մեդիան իրենց հնարավորություն տված է, որ իրենք ճանչնան Քրիստոսը, բայց եւ ճանչեցած են Քրիստոսը, բայց չեն ուզեր ապրել Քրիստոսով, չեն ուզեր ընդունել Քրիստոսը, անոնք պիտի դադարդվին իրենց անհավատության պատճառով։ Բայց կան նաեւ մարդիկ, որոնք այնպիսի անապատներու մեջ կապրին, այնպիսի քյուղերու մեջ կապրին, որտեղ ոչ մեկ հնարավորություն կա Քրիստոսը ճանչնարու կամ իրենց ավետարանը հասնելու։ Լավ, անոնք ինչպես պիտի դադվին, անոնք պիտի դադվին ըստ իրենց գործերու եւ ըստ իրենց խիղճ։ Ինչքան ժամանակ անցավ մեզի, շատ բարի։ Ես այսօր այս կարող բավարարվում եւ անցնենք ծեր հարցումներուն, որովհետեւ մի քանի հարցեր նաեւ պատասխանեմ։ Այս պահին արդեն ովքեր որ գուզեն գրնան WhatsApp-ով նաեւ զանգել իրենց հարցերը ուղղելու։ Ես այստեղ տեսնեմ ինչ հարցեր կան ինձ ուղարկված։ Ուրեմն այսօրվա մեր հարցը նորեն գարձեք, թե շատ հարց չկա, նորեն ռուսերեն է անունը, պիտի չկարենամ գարտալ, չպախտապար, օրհնեցեք Տեր Այր, Աստված օրհնե, արդյոք հրաշագործություն
Ընելը դիրոջ շնորը չէ, այո, դիրոջ շնորն է, որ ընդրյալներին է դրվում, այո, շատ ճիշտ, դա շնոր մն է, որ ընդրյալներուն դրվի։ Այո, համաձայն եմ, որ բազում շնորներ ունեցողներից ոմանք ընկան, քանի որ ում շատ է դրվում, նրանից շատ է պահանջվելու։ Գեցես, լավ։ Ու երկրորդ հարցս, ուզում եմ անհանգստացած հարցնել ձեր գարձիկը այն շարժման մասին, որի նպատակն է, որ պետք է եկեղեցու գարկը ձեզը փոփոխության ենթարկել, քանի որ հնացած է ըստ իրենց վկայությունների, շարականներից շատերը եկեղեցիկ չեն, նվիրաբեդական գարկը, ձեսերը, նիգյոժողի սահմանումները կամ հարակերական շրջանի շատ հերացել ու արդիական չէ այսօրվա մարդու համար, ուստի պետք է բարձեցնել այնպես, ինչպես եղել է սկզբնական շրջանում, արդյոք վտանգավոր չէ այս գաղափարները, այո, այս գաղափարները իսկապես որ շատ վտանգավոր է, մենք միշտ պիտի օրինակը տեսնենք մյուս եկեղեցիներուն, թե այն եկեղեցիները, որոնք նորույթը մտցուցին իրենց եկեղեցվո մեջ, ուր հասան։ Դեսեք խոսքը արևմտյան կաթոլիկ եկեղեցվո մասին։ Իրենք շատ բաներ փոխեցին եւ ասին, որ պետք է ժողովրդի մեջ ըլանք եւ պետք է ժողովրդի հետ ըլանք եւ պետք է ժողովրդի պահանջներուն հետ գալենք։ Օրինակի համար, ես շատ հաճախ այս գեդի մասին խոսած եմ գարկմը կաթոլիկ հոգևորականներու մասին, ուրեմն հետ միասին, ուրեմն մեր խորանները, հոգևորականը միշտ բադարակի ժամանակ երեսը տեպի խորան եւ մեջքը տեպի ժողովուրդ, այսպես է, եւ նույն դեսով էր նաեւ կաթոլիկ եկեղեցին, բայց հետո փոխեցին այդ օրենքը եւ ասին, որ ոչ, մեր երեսը տեպի ժողովուրդը լա, որովհետեւ ժողովրդի հետ շփում ունեն։ Հիմա այն ժամանակ կարծեցին, որ լավ բան մագնեն, բայց տեսան, որ ոչ մեկ օգուտ չրավ։ Եվ իրենք այդքան նորություններ մցուցին, եւ այդ նորությունները բաջար եղան, որ եկեղեցին դադարգվի, եւ այսօր եվրոպացիները եկեղեցի չեն արդար։ Բայց եթե եկեղեցին մնար իր գարկին ու իր կանոնի ու իր ավանդության մեջ, ժողովուրդը ավելի ներկա պիտի լար, որտեվ ի վերջո մենք չենք կարող ժողովրդի ըսածին քալել, ժողովուրդը գսե, բայց բարձավես ըսելու համար գսե, բայց ավանդությունները պետք է մնա։ Ինչ որ գվերապերի շարականներ փոխելու, չեմ գիտեր ինչեր ունելու եւ այլ, ես այսպիսի շարժման մասին չեմ լսած, կոնե ես չեմ լսած, եւ անշուշտ է շատ դեմեմ, բայց համաձայն եմ, որ ենթական եւ որ եկեղեցիկ ու կա պետք է բամը կարողանա իր հետ տալը, եւ ամենակարևոր բաները օրվան ավետարանն է, առաքյալի թուղթերն են, մարգարեություններն են, ասոնք հասկանալի աշխարհաբար լեզվով պիտի գարտացվին, որպեսի մարդիկ հասկանան, թե չէ եթե պիտի չհասկանան, իրենց երտալը կամ չերտալը շատ մեծ նշանակություն պիտի ունենա։ Իսկ ինչ կվերաբերի լեզվի համար, ես անցյալ օրնալսի կրապար այդքան դժվար լեզու չէ, եթե մարդ ուզե անպայման սորվիլ, ես կգարձեմ, որ մեկ շապատով գրնա սորվիլ կամ մեկ ամիսով գրնա սորվիլ, ինչպես հավա այդքան հայեր ու կան Իսպանիա, Գերմանիա, Իտալիա եւ այն, երեք ամիսով պրոֆեսոր գլան օդար լեզուներու, հավա հայերեն լեզուն կրապարը, որ գեսեն ավելի հայերեն է, այո, բոլորը հայերեն է, այդ բարբարը պիտի չկարողանան սորվիլ։ Այո, դեմեմ այս գաղափարին, եթե այսպիսի գաղափարներ կան։ Շնորհակալ եմ այս հարցի համար։ Մարիա Նենեջյան Բաբիկյան, դեր հայր չար մարդիկը աղոտկով դարձիկուկան, այո, չար մարդիկը աղոտկով դարձիկուկան, բայց դե ամեն մեկ չարություն ունի իր աղոտի չափը։ Դեսեք, օր մի երբ որ Պերին դիվահարմը Պերին Քրիստոսի, Քրիստոսի առաքյալներու մոտ, Քրիստոսի առաքյալները չգրցան բուժեզին, եւ գսե Քրիստոսին, Քրիստոսի եկավ եւ բուժեց իրեն եւ այլ, եւ գսե առաքյալները իրեն հարցուցին, հավա մենք ինչու չգրցանք, ասա, որովհետեւ այս բիսի չար ոգիներ աղոտքով
Եվ ձոմաբահությամբ միայն դուրս գելը։ Հետևաբար կան չար մարդիկ, որոնց չարությունը այդքան սահմանը չէ անցած, կարելի է աղոթքով և խորհուրդով փոխել զինք։ Բայց կան մարդիկ, որոնց համար որպեսի իրենց ճանապարհներ են, իրենց չար ճանապարհներ են երբ դառնան, շատ հաճախ նաև պետք է ոչ թե միայն աղոթել, այլ նաև պետք է ծոմ մահել։ Վերա Խաչատուրյան, դեր այլ ինչպես դարբերել իմ կամքով եմ ապրում, թե Աստծո կամքով, դեր այլ ինչպես դարբերել իմ կամքով եմ ապրում, թե Աստծո կամքով, ըսի բդուղները, եթե բդուղները կան քո մեջդ, ուրեմն դու ըստ Աստծո կամքին կապրիս, եթե այսպես հասկացած էր հարցումը, կամ եթե ճիշտ հասկացած էր հարցումը, Գոհար Շարյան, բայց Պողոս Արաքյալն ասում է, հրեաներին մի քննադատեք, որովհետև նրանք օրենքով են բրգվելու, իսկ քրիստոնյաները Քրիստոսով։ Անշուշտ է Պողոս Արաքյալը, երբ որ այս խոսքը որ նամակի մեջ ներ միայն եթե գիտնամ, որպեսի գիտնանք թե ինչ կոնտեքստի մեջ ասած է, բայց այն հրեաները, որոնք մերժեցին Քրիստոսը և խաչեցին, անոնք թադաբարդված են, այսին անոնց կրնանք կնատարել, բայց այն հրեաները, որոնք չհասավ բրգությունը այնպես ինչպես որ է, միտքը չհասավ ինչպես որ պետք է, անոնք գրնան թադվիլ մովսիսական օրենքով, բայց ես ցեզի ասեմ, Քրիստոսը սա ես չեգա օրենքի եւ մարգարեությունները փոխելու, այլ եկա ամբողջացնելու, հետեւաբար այդ օրենքը եւ մարգարեությունները գադարյալ են, անոնց մով կարելի է բրգվել, հրեաներու մասին է խոսքը, եթե ամբողջովին այդ օրենքը եւ մարգարեությունները բահեն։ Դանիելյան Դանա, դեր հայր, եթե մարդ հավատքի մեջ է, կարող է չար լինել, այո, կարող է չար լինել, մենք մի քիչ առաջ գարտացինք սիրելի Դանիելա, գարտացինք, որ կան մարդիկ, որոնք այդքան հավատք ունին, որ հրաշքներ են գործում, բայց առով հանդես դերը նրանց վիրասի, գնացեք իմ մոտից, որովհետև ես ձեզ չեմ ճանաչում, քանի որ դուք անօրենություններ եք գործում, հետևաբար հավատացյալ մարդը նաև գրնա փորձության մեջ ինալ, անօրենություն գործելու և չարություն ունելու, անո համար մենք հայերների մեջ ինչ կսենք և մի դանիել զմեզի փորձություն, այլ բրգյա զմեզ իչարեն, ինչքան ալ հավատացյալը լաս, այդ փորձության մեջ գրնաս ինալ։ Եպրուհի Քեբեկջյան, շատ ներողամիտ եղեք, հայերեն քլեզը շատ վատ է, հարցումս այս է, ես տարիներ էի վեր դանչանքի մեջ եմ այս թեմայով, գրեթե ամեն գիշեր արթնանում եմ և լալով հարցնում եմ դիրոջս, թե ուր եմ ես իմ հավատքիս մեջ, բայց պատասխան չեմ ստանում, անշուշտ թե պատասխան պիտի չստանաք, անշուշտ է Քրիստոս պիտի չկա ցերականչին, պիտի չպսպսա, որդուք շատ լավ հավատք ունիք, մեծ հավատք ունիք եւ այլն, այլ ձեր ներքին ցայնը, որ գբայքարի այդ ճշմարտությունը գիտնալու համար, այդ ցայնը պիտի ձեր վարքի ընդմեջ են, ձեր արորիայի ընդմեջ են, ձեր բդուղներու ընդմեջ են, դուք ձեզ պիտի ճանչնաք, թե հավատքի մեջ եք կամ հավատքի մեջ չեք, բայց նայեցեք, շատ քերեցիկ խոսք ունի Շնուդա Բադրիարքը, գսե անոր իր մեղքերը գմորնա, Աստված պիտի հիշե այդ մեղքը, իսկ անոր իր մեղքերը գիհիշե, Աստված պիտի մորնա իր մեղքերը, եւ միևնույնը ասեմ ձեզի, սիրելի Դանիելա, այնքան ժամանակ, որ դու գցկտիս և գսես իմ հավատքս փոքր է, Աստված մեծ պիտի տեսնի այդ հավատքը, իսկ այնքան ժամանակ, որ մենք հբարձրանանք և ասենք մեր հավատքը մեծ է, Աստված պիտի չտեսնի այդ հավատքը։ Վերջին հարցը
Դա սավերջին հարցն էր։ Անգամ ևս շնորհակալ եմ սիրելիներ, որ այսօր ներկա եղաք, միասնապար խորհրդակցեցանք, միասնապար հավատքի մասին խոսեցանք և կուզեցամ, որ այս երկու օրվա, այս երկու մասերը խոսելով հավատքի մասին, դա մեզ գոգնե, որ մենք մեր հավատքին մեջ ավելի ամրապնդվի։ Շատ շնորհակալ եմ, բարի գիշեր բոլոր անոնց, որոնց մոտ գիշեր է, և բարի օր բոլոր անոնց, որոնց մոտ ցերեկ է։ Եվ դա քաղաքությամբ և Տեր Իսուս Քրիստոս եղեցին ձեզ, ընդամենը սյանսը, ամեն։ Սրտեսություն և միջնորդ։